ասեմ, որ այսօր Հայաստանի մեջ շատ մեծ արժեքավոր երկիչ երկչուններ կան, շատ լավ նվագողներ կան, այսինքն աշխարհի ամենեն ճանաչված երկիչներ ու հավասար երկիչ և նվագողներ կան, այսինքն շատ կարևոր բան ունի Հայաստանի համար, գնանք մենք այսօր մրցի ամերիկացի մեկ որ եմ մեկ ջազ նվագող մեկ ունեց, Հայաստանի ջազ նվագող մեկ երգասարքի մեկ միասին։ Գնան, այսինքն նույն գշիկի վրա տներ երգնան։ Հայաստանը կարող է և շատ մեծ նահանգներ ունի, այսինքն դուք մեծ շատ բախտավոր եք, որովհետև իսկապես Հայաստանի ժողովուրդը շատ բախտավոր է, որ Հայաստանի ժողովուրդը չեն գիտեր, Աստված բան մտել է, շատ նահանգ ունի։ Այսինքն գիտեք, ուրիշ երկրներում այս կամ նահանգ չկա։ Ես Ֆրանսայի մեջ նայեցեք 40 տարի եմ Ֆրանսա գալիս, դպրոցական բժիշկները առջևս առնեմ, իրենց են, որ սա երկուս օրվեցեք, երեք ծայնով երկեցեք, ոչ մի առողջ չէ։ Հոս, մեկ վարյանի մեջ երեք ծայնով ձեզ երկեն երկեք։ Ես ասիկա առաջին օրեն անդրադարձել և արևիկ խումբով և ուրիշ փոքրիկներով տեսա, որ Հայաստանի մեջ կարողություն մնա։ Այդ կարողությունը իրականացնելու համար և ավելի լավ հանելնելու համար միասին պետք է աշխատվի առանց զադողության։ Եվ վստահ եմ, որ իհարկե ամեն ինչ պետք է կարողությունը մեջ չէ սպասել, պետք է ժողովուրդը մինակը իրեն ճանկերով պետք է աշխատի։ Եվ սպիրկն ալ իհարկե վստահ եմ, որ շատ հաներ գնեն, շատ օգնություններ գնեն, միասին Հայաստանը պիտի վերածենք հիանալի երկիրը, որ բոլորը նախանցի։ Մանավան մեզ չսիրող ասկեր է նախանցին և մեզ մեզ ոչ թե վախտան, իսկ սեղան նստին և խոսին, մեզ իմ ատուլ է տնը։ Կաների հարցեր։ Ձեզ մանկական ինչ եք համարում, թե ծանասկավարակները մեկ մեր մեկանցապետան։ Ես 24 հատ մեզերու համար սիգներ ունի, ասնությունը 18 առաջը հայերեն է և մնացածը իտալերեն, ֆրանսերեն, ալգերեն, իսպաներեն, ասենք լեզուներով։ Ես բոլոր իմ երկած դեղերս ամեն լեզուների դարը խառնեմ։ Մեկը հայերեն երկեմ, մեկը իտալերեն երկեմ, մեկը ֆրանսերեն երկեմ, այսինքն ժողովրդին գնային ինչ որ հարմար է այդ ռոպեին, երկերուս սան փոխեմ և զանազան ծևերում։ Բայց Հայաստանի մեջ տարբեր, Հայաստանի մեջ ես անդրադարձա, որ ես փոքրելու երկիչը, ինձի ավելի փոքրելը և իրեն ծնողները այդ երկերով լսինը, ես անոր համար գուզեմ, որ փոքրելու երկը։ Դուք շատ դահանտավոր, շատ լավ երկիչներ ու ծույներ ունի քոսի երկով։ Անցյալ օրը տեսա տելևիզիոն մեկ պրոգրամի մեջ հիանալի հին երկերու նույն նորած էին երկիչներ ու ծույներ, ամպերեն և ուրիշ լեզուներով, և զարմացան, որ ինչպես այս կան լավ գնչումներով, ամպերներով, լավ երկեր, երկող երկիչներ գան։ Հանար համար ես չեմ ուզեր շատ հարնվիլ ատպարերում էչ, ես իմ ոչս հոս փոքրիկներով էդ միասին։